խնդիրը ներառում է, որ հիմա մարդիրահունքների և հիմնական ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 16-րդ արձանագրությունը հնարավորություն է տալիս բարձրագույն դատական ասյանների երկրների, անդամ երկրների, մեր պարագայում սահմանադրական դատարանին և վճռապետ դատարանին, Կոնվենցիայի հետ կապված ինչ-որ հարցերի վերաբերյալ ստանալ խորհրդատվական եզրակացություն։ Հիմա մենք օգտվելով մեր այդ իրավունքից որոշեցինք, որ հարցի վերաբերյալ ոչ թե ասենք հսուտներ կարծիքը լինի, այլ փորձենք ստանալ նաև այդ կազմակերպությունների կարծիքները։ Զուտ կոնվենցիայի հետ համապատասխանության առումով, որովհետև դուք գիտեք, որ հիմա մեր պրակտիկայում մենք ղեկավարվում ենք նաև համանադրության համապատասխան մեր պահանջն է ղեկավարվել նաև այն նախադեպային իրավունքով, որը մեր մասնակցության միջազգային դատարաններն ունեն։ Հիմա մեզ այդ առումով հետաքրքիր է, դա որոշումն է կասեցնելու և դիմելու մասին, իսկ դիմումը կկազմվի առանձին, այնտեղ արդեն բոլոր հարցադրումները կլինեն։ Այսինքն սա նշանակում է, որ համանդրական դատարանի այս կազմը, որ զբաղվում է այս երկու տարբեր դիմումներով, չի կարողանում կողնորոշվել իսկապես նման հակասահմանադրականության խնդիր կա թե ոչ։ Դե իհարկե դեռ վերջնական մենք չենք կողմնորոշում, մեզ պետք է ունենում նաև այդ կազմակերպությունների կարծիքները, իսկ ով է ասում, որ այս պահին որևէ դատարան կարող է կողմնորոշվել, մինչև բոլոր դեմ և կողմ հարցերը չպարզաբանի իր համար։ Ինչու եմ ասում նաև, որ նշում են, որ այստեղ նաև քաղաքական ընդհատեքստ։ Համանադրական դատարանը միշտ վեր է կանգնած եղել քաղաքական ընդհատեքստերից, համենայն դեպս իմ մասնակցությամբ գործերով։ Այսինքն սա չի նշանակում, որ վերջին շրջանում համանադրական դատարանի նկատմամբ ունեցած վերաբերմունք հանրության մի մասը եւ այլն հենց դա է ստիպել, որ համանդրական դատարանը այս հարցով դիմի եվրոպական դատարանի աջակցությանը, որը օբյեկտիվ ոչ իհարկե։ Գիտեք ինչ, հետո ինձ համար անկեղծ ասած այդ հանրության մի մասը, եթե ցանկացած հարցում կարող են լինել տարբեր կարծիքներ, մյուս կարծիքի կրողները դեռևս հանրության մի մաս չեն, հանրության առանձին անհատներ, առանձին անդամներ։